Օպերայով, սարսմայթով հասնում ենք դեպի նախագահ։ Ապա ժամը 1-ը չկա հələ։ Տիգրան հուշում է, որ ճանապարհին չկորել։ Շարժվեցեք։ Ներողություն։ Բայց ոչ մեկ չկա։ Ես ծեր կնիկ, իմ երեխեքն թափառականացավին իրա մանկուկ երեխեքի հետ են։ Մենք խնդրում ենք, այսքան ժողովուրդը եկել է, որ ամեն մարդ կարիք են ունեցել, որ ստիպված եկել են։ Ես խնդրում եմ, օժանդակեք ու կամ փողով տաք մենք վերանորոգենք, կամ էլ դուք արեք մեզի տուն տվեք, որ մենք կարենանք այդ նեղ դրության ձեզիկ ընտրենք ու մեծ սիրով։ Մայրիկ ջան, ես սադարում եմ ձեր պայքարին, միասին ուժ եղեք և այդ պայքարը շարունակել եք։ Երեխա եմ, հələ, չէ, ես էլ կպատեմ, հա։ Մեր ժողովուրդը Արա, ուր եք գնում, ասա, արա։ Ես հայրենական Զոյվացի, ես երեխա եմ 6-րդ, Շեփանի հորս հետ չես տենա։ Բայց Զոյվերը արը տվեք է ինձ, ինձ։ Ահա։ Ոչ, ամբողջովին, որտեղ հիմա Ահա։ որ գնամ, Էսիկ իմ հոր թղթերն ա։ Սպարապետի հիշատակին, ջան, մի րոպե էլի։ Իմացա՞ր։ հիշատակի Ահա, առջև Զոյվացի խոնարհվեմ, երեխա եմ ես։ Իր ծնունդն շնորհավոր լինի և արժանի լինենք իր թողած ժառանգությանը։ Եվ այս պայքարը արդար, ազատ Հայաստան ունենալու այդ առաքելության մի փոքր մասն է, որ պետք է շարունակվի։ Լսեցի, պիտի քայլենք, քայլում ենք, Ախպերս, քայլում ենք։ Լսա, դու ուրախության, բայց այս ժողովուրդն առավոտից երեք օր է սովածու կարալ։ Հիմնարկի մոտ։